արդեն կողքից կրակոց դրս էլի, փոքր է։ Միշայ է փոքր։ Բավո դե։ Կրակոցը կողքից դրսելն էլ վարձ է։ Ուշադրություն։ Շարքը խախտվում է, ուղիղ կանեք հետո առաջինը։ Հարջատը կրակելուց առաջ։ Մեն տակի բանը չխկացրեցիք երկուստը։ Այո։ Չխկացրածա։ Հա։ Հիմա պերեզ արի, բան արեք, զաթորը քաշեք։ Հաշած է իրան, արդեն կրակելու է։ Ուշադրություն։ Մեկ։ Բա։ Երկուս։ Բա։ Երեք։ Բա։ Բա։ Մի քիչ եղա վայր, իրարը ֆիքրում է։ Ամբայրը իրարը բացի արա, արա, բաղու արշակ, արա։